Ռուս-Ուկրաինական պատերազմի հետևանքով մեծ թվով Ուկրաինայի քաղաքացիներ են լքել երկիրը։ Միացյալ Նահանգները նախատեսում է մինչև 100,000 Ուկրաինայի քաղաքացիների տալ երկրում ժամանակավորապես օրինական հիմունքներով բնակվելու իրավունք։ Այդ նպատակով երկու օրենքներ են ընդունվել, որոնք արդեն նախագահը ստորագրել է։ Ուկրաինայի այն քաղաքացիները, ովքեր Միացյալ Նահանգներում են գտնվում 2022 թվականի ապրիլի 11-ի դրությամբ, իրավունք ունեն ձեռք բերել ժամանակավոր բնակության և աշխատանքի իրավունք 11 ամիս ժամկետով։ Այս դեպքում, սակայն, Ուկրաինայի քաղաքացիները Միացյալ Նահանգներում պետք է ունենան հովանավորող անձ, ով կներկայացնի երաշխավորի համապատասխան ֆինանսական փաստաթղթեր, որի հաստատումից հետո կտրամադրվի Միացյալ Նահանգներ մուտք գործելու իրավունք։ Մինչ այս օրենքի ընդունումը մեծ թվով Ուկրաինայի քաղաքացիներ են Մեքսիկայի հետ սահմանով մուտք գործել Միացյալ Նահանգներ։ Իդեպ վերջին երկու տարիների ընթացքում, ըստ էմիգրացիոն հարցերով խորհրդատու Վարդան Ստեփանյանի, Մեքսիկայի հետ սահմանով մեծ թվով նաև Հայաստանի քաղաքացիներ են մուտք գործել Միացյալ Նահանգներ։ Անդրադառնալով կրկին ռուս-ուկրաինական պատերազմին, նշենք, որ նախագահ Ջո Բայդենը կոնգրես է ուղարկել Ուկրաինային ևս 33 միլիարդ դոլար հատկացնելու հայտ։ Նախագահ Ջո Բայդենի խոսքերով Ռուսաստանը ագրեսոր է, որին հարկ է կանգնեցնել, նույնիսկ եթե դա կպահանջի մեծ գումարներ և մեծ ջանքեր։ Ալմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։